Ողջույն սիրելիներս։ Այսօր պատրաստում ենք եգիպտացորենի քաղցրահամ հաց, որ ԱՄՆ-ում հայտնի է որպես cornbread անունով։ Ասեն, որ իսկապես շատ համեղ եւ փափուկ է ստացվում այս քաղցրահամ հացը։ Դե ինչ, անցնենք բաղադրիչներին։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 3 ձու, 200 գրամ շաքարավազ, 280 գրամ եգիպտացորենի ալյուր, 120 ml կաթ, 1 թեյի գդալ հեղուկ վանիլ, 50 գրամ կարակ, 1 թեյի գդալ փխրեցուցիչ եւ այստեղ ունենք 100 գրամ թթվասեր։ Նախորդ ասեմ, որ բոլոր բաղադրիչները սենյակային ջերմաստիճանի պետք է լինեն, որպեսզի մեր համեղ cornbread-ը շատ լավ ստացվի։ Դե ինչ, սկսենք պատրաստելը։ Սկզբում ավելացնում ենք ձուն, հետո ավելացնում ենք շաքարավազը։ Իմ մոտ ավելի մուգ տեսակի է շաքարավազը, ու ավելի հատիկները մի քիչ խոշոր են, բայց մեկ է ընթացքում, հարելու ընթացքում նորից մի տար զանգված է ստացվում եւ լավ, նայեք ինչպես է սպիտակելու է հիմա զանգվածը։ Ահա, հիմա ձուն եւ շաքարավազն ենք հարում այնքան ժամանակ, որպեսզի այսպիսի մասա ստացվի։ Հիմա այսպիսի մասա ստանալուց հետո ավելացնում ենք գդալ թթվասերը։ Միանգամից մի ավելացրեք, ահա այսպես գդալ։ Հիմա ավելացնում ենք նաև կարաքը, ինչպես որ նշել էի, բոլոր բաղադրիչները պետք է լինեն սենյակային ջերմաստիճանի, որպեսզի լավ իրար հետ հարվեն եւ միատար զանգված դառնան։ Ավելացեցի նաև կաթը եւ հեղուկ վանիլը։ Հիմա մի փոքր հարելուց հետո անցնում ենք եգիպտացորենի ալյուրին եւ ավելացնում ենք փխրեցուցիչը, մի լավ խառնում ենք։ Արդեն իսկ ես նախապես եգիպտացորենի ալյուրը մաղով անց եմ կացրել։ Նախորդ դուք էլ կարող եք մաղով անց կացնել, հետո նոր գդալ ավելացնել զանգվածին։ Կարող եք նաև միասին փխրեցուցիչը եւ եգիպտացորենի ալյուրը միանգամից իրար հետ մաղով անց կացնել, այդ տարբերակով էլ ավելի լավ է խառնվում։ Հիմա այստեղ ավելացրեցինք գդալ։ Ես միշտ այսպես կողքերը հավաքում եմ, եթե կողքերին մնում է ալյուր, այնուհետև կրկին մի քանի րոպե պետք է հարենք։ Ասեմ, որ եգիպտացորենի ալյուրը բավականին արագ խտանալու հատկություն ունի, եթե մի փոքր էլ ավելի ջրիկ է թվում ձեզ խմորը, մի ավելացրեք եգիպտացորենի ալյուրից։ Այսինքն, ինչքան որ գրված է, այն չափաբաժնով դուք պատրաստեք, ընթացքում ինքը խտանում է խմորը, բայց պետք չէ նաև թողնել դրսում, հետո նոր ջեռոց դնել։ Այսինքն, անմիջապես երբ որ տեղափոխում ենք տապակի մեջ, ուղարկում ենք ջեռոց։ Հիմա այստեղ ես տեղափոխեցի տապակի մեջ, բոլոր կողմերով հիմա կփորձեմ հավասարեցնել։ Փորձում ենք հավասար լինի, հարթ լինի վերևի մասը, որպեսի մի կողմը ավելի չբարձրանա, մյուս կողմը ավելի ցածր մնա։ Ահա, խփենք սեղանի մի քանի անգամ պտտելով, որպեսի օթերն էլ դուրս գան, եւ կտեղափոխենք ջեռոց։ Ահա, կտեղափոխենք ջեռոց 350 Fahrenheit-ով, այսինքն 180 Celsius աստիճանում կթխենք 35-ից 40 րոպե։ Ահա, արդեն իսկ թխվել է եւ ես փայտիկով ստուգում եմ անպայման, եթե վրան խմորի հետքեր չկա, ուրեմն արդեն իսկ շատ լավ թխված է, պետք է հանել։ Իսկ եթե տեսնում եք խմորի հետքեր կան, անպայման հետ դրեք ջեռոց, որպեսզի շատ լավ եփվի խմորը։ Հիմա այսպես թեքում ենք
նորից կրկին իր հին դիրքին եւ թողնում ենք Հովանա նոր են կտրտում իմ մոտ անհամբերները սպասում են կադրից դուրս փոքրիկները դրա համար մենք կտրտեցինք տաք վիճակում բայց ես դες խորհուրդ եմ տալիս տաք վիճակում չկտրտել այլև սպասել լավ Հովանա կարող եք ցանցի վրա դնել կամ տախտակի վրա թողնել որպեսզի լավ Հովանա այնուհետև նոր կտրտել այս համեղ եգիպտացորենի քաղցրահամ հացը հիմա կտրտենք եւ դուք էլ կտեսնեք թե ինչքան փափուկ է ստացվում այս տարբերակով խորհուրդ եմ տալիս անպայման փորձել եթե բիսկվիտների սիրահար եք ապա սա անպայման կսիրեք տեսեք ինչքան լավ է ստացվել ահա Իդեպ ամերիկացիները սիրում են վրան կարակ դնել, բայց ես առանց կարակի եմ նախընտրում, որովհետև արդեն իսկ ինքը փափուկ է եւ կարակ դնելու կարիք չկա հենց այս բաղադրատոմսով։ Նաեւ շաքարի փոշից անելու կրկին կարիք էլ չկա եւ չեն ցանում, միայն կարակ են դնում։ Ահա ինչպես որ ասացի, առանց կարակի էլ բավականին համեղ, փափուկ եւ շատ հիանալի է ստացվում այս տարբերակով։ Եթե դեռ չեք փորձել, անպայման փորձեք, կարծում եմ, որ շատ կհավանեք այս բաղադրատոմսը։ Տեսեք, ինչքան փափուկ է ստացվել, ահա ես ցույց տվեցի ներսը։ Եթե հավանեցիք տեսանյութը, անպայման սեղմեք լայք։ Եթե առաջին անգամ եք իմալիքում, անպայման սեղմեք բաժանորդագրման կոճակին եւ նաեւ սեղմեք զանգակ կոճակին, որպեսզի ստանաք ծանոթություն նոր տեսանյութերի։ Շնորհակալություն, ստեսություն, կհանդիպենք շուտով։